Բարիկեսոր, եթերում ամբեն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավարակից մահացել է 48 պացիենտ։ Այս մասին տեղեկությունը տարածվում է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի կայքեջում։ Մահացածների ընդհանուր թիվը կազմում է 8233։ Այսօր երկրում արձանագրվել է կորոնավարակի 946 նոր դեպք, ապաքինվել է 4351-ը։ Հիշեցնենք, 3 սեպտեմբերի 12-ին Վրաստանում արձանագրվել էր կորոնավարակի 1838 նոր դեպք, ապաքինվել էր 5289-ը, մահացել 39-ը։ Հասարակական տրանսպորտի գործունեության սահմանափակումները հանվեցին։ Այսօրվանից մետրոյի, ավտոբուսների և միկրոավտոբուսների երթևեկությունը վերականգնվեց։ Որոշումը կայացրել է միջգերատեսչական համակարգող խորհուրդը։ Գործող բոլոր միկրոավտոբուսներն ամենօր կանխտահանվեն, բնականաբար բոլոր վարորդները կփորձարկվեն պարբերականությամբ։ Բացի այդ, համակարգող խորհրդի որոշման համաձայն բոլոր ուղևորներից կպահանջվի կրել շնչադիմակ։ Հակառակ դեպքում վարորդն իրավունք չունի շարժել մեքենան։ Միևնույն ժամանակ կոչ են քանում բոլոր ուղևորներին զերծ մնալ արդեն կերբերնված միկրոավտոբուս նստելուց։ Հիշեցնենք, հասարակական տրանսպորտը դադարեցվել է բարդ համաճարակական բանական իրավիճակի պատճառով, քաղաքային երթևեկության սահմանափակումները սահմանվել էին օգոստոսի 14-ին, երթևեկությունը պետք է վերսկսվեր սեպտեմբերի 4-ին, սակայն համակարգող խորհրդի որոշմամբ երկարաձգվեց մինչև սեպտեմբերի 13-ը։ Այսօր մեկնարկվում է պատվաստվիր և շահիր վիճակախաղը։ Վրաստանի բոլոր քաղաքացիները, ովքեր գոնե մեկ անգամ պատվաստվել են, կկարողանան մասնակցել վիճակախաղին։ Խաղարկությունը կլինի ամենօրյա, շաբաթական և ամփոփիչ։ Ամենօրյա խաղարկությունում շահարկվում է 100-ից 500 լարի, ինչ վերաբերում է շաբաթական խաղարկության, ապա խաղարկվելու է 1000-ից 10000 լարի։ Եզրափակիչ խաղարկությունը կանցկացվի 2021 թվականի դեկտեմբերի 31-ին, իսկ մրցանակային գումարը կկազմի 100000 լարի։ Վիճակախաղի ընդհանուր մրցակցային ֆոնդը կազմում է 2.800.000 լարի։ Վիճակախաղին կմասնակցեն մինչև 2021 թվականի սեպտեմբերի 13-ը պատվաստված քաղաքացիները, ինչպես նաև 2021 թվականի սեպտեմբերի 13-ից հետո պատվաստված քաղաքացիները։ Երկրում շարունակվում է վարակի նվազման միտումը, բժիշկները գնահատում են, որ վարակի 4-րդ ալիքը գագաթնագետով անցել է։ Այնուհանդերձ, համաճարակաբանները այժմ կենտրոնանում են կանոնակարգերի թեթևացման և դրանց հետևանքների մասին և կոչ անում բնակչության լինել ավելի զգուշ։ Փորձագետների կարծիքով ցուրտ սեզոնի մեկնարկին, երբ շնչադիմակ կրելու ռիսկը մեծանում է, համաճարակի վտանգն էլ մեծանում է, որ երկիրը պետք է պատրաստ լինի հանդիպել։ Կանխարգելման լավագույն միջոցը մնում է շնչադիմակ կրել և պատվաստվելը։ Գլոբալ կորոնացուցանիշը մոտենում է 225 միլիոնի։ Վիրուսի տարածումից ի վեր համաճարակից մահացել է ավելի քան 4.626.000 մարդ, իսկ վերջին ամսվա տվյալների համաձայն առաջատար են Միացյալ Նահանգները, Հնդկաստանը և Մեծ Բրիտանիան։ Միացյալ Նահանգներում վերջին մեկ ամսվա ընթացքում գրանցվել է ավելի քան 4 միլիոն նոր դեպք, Հնդկաստանում և Մեծ Բրիտանիայում 1-ական միլիոն։ Վիրուսը տարածված է նաև Իրանում, Բրազիլիայում, ինչպես նաև հարևան Թուրքիայում և Ռուսաստանում։ Ընթացքի մեջ է նաև պատվաստումների քարոզարշավը։ Եվրախորհրդարանը քննարկում է Ռուսաստան-Եվրամիություն հարաբերությունների վերաբերյալ զեկույցը։ Ստրասբուրգում կայանալի քննարկմանը ներկա կլինի նաև վրացական պատվիրակությունը։ Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահ Մակա Բոճորիշվիլիի խոսքով զեկույցը, որի ընթացքում վրացական կողմը ակտիվորեն ներգրավված էր, վերաբերում էր նաև Վրաստանին։ Այն պարունակում է վրացական օկուպացիայի վերաբերյալ արձանագրություն։ Զեկույցի քննարկման զուգահեռ վրացական պատվիրակությունը այս շաբաթ հանդիպումներ կունենա Եվրախորհրդարանի անդամների հետ։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք ժամը 3-ին, մինչ այդ ժամը։